հարգելի լրագրողներ, թույլ տվեք նախ եւ առաջ շատ ամփոփ ներկայացնեմ մի քանի կարևոր արդյունքներ, որ ունենք 2021 թվականի աշխատանքների արդյունքում եւ ձեր թույլ տվությամբ սկսեմ նախադպրոցական կրթության ոլորտից, այնուհետեւ ըստ կրթական աստիճանների անցում կանեմ։ Առաջին ուղղությունը, որ կուզեի շեշտադրել, նախադպրոցական կրթության հասանելիության բարձրացումն է։ Գիտեք, որ կառավարության ծրագրով էլ մենք ունենք սահմանված հստակ թիրախներ, որ պետք է հնգամյա ծրագրի ավարտին ապահովենք երեխաների առնվազն 85% ընդգրկվածություն նախադպրոցական ծառայություններում, ինչպես նաև բոլոր բնակավայրերում պետք է հասանելիություն ապահովենք։ Եվ այս տարի ունեցել ենք մի քանի նոր ծրագրեր այս ուղղությամբ։ Առաջին ծրագիրը, որի մասին կուզեի շեշտել, դա մոդուլային մանկապարտեզների ծրագիրն է, որի շրջանակներում այս տարի կառավարությունը հաստատել է 20 բնակավայրերի ցանկ, որտեղ կառուցվում են մոդուլային մանկապարտեզներ, և դրանք տարբեր փուլում են։ Կան բնակավայրեր, որտեղ արդեն շինարարության գործընթաց է, կան բնակավայրեր, որտեղ նախագծանախահաշվային փաստաթղթերի մշակման աշխատանքներն են իրականացվում։ Երկրորդ կարևոր ուղղությունը, որ կնշեի, դա նախադպրոցական այլընտրանքային ծառայությունների միջոցով բնակավայրերում նման հնարավորություններ ստեղծելն է։ Սա այն բնակավայրերի համար է արվում, որտեղ երեխաների թիվը բավական փոքր է և այդտեղ ծախսարդյունավետ չէ առանձին մանկապարտեզ ունենալ։ Այս ծրագիրը մենք պետական բյուջեի միջոցներով իրականացրել ենք այս տարի առաջին անգամ, և ունենք 10 բնակավայր, որտեղ արդեն ստեղծվել են այլընտրանքային նախադպրոցական ծառայություններ։ Սա տեղի է ունենում դրամաշնորային ծրագրի միջոցով, բնակավայրերը դիմում են, ստանում են դրամաշնոր, յուրաքանչյուր բնակավայր շուրջ 7-8 միլիոն դրամի չափով, և այնուհետև իրականացնում անհրաժեշտ աշխատանքները։ Շատ կարևոր էր, որ այս տարի ամռանը կառավարությունը հաստատեց պետական բյուջեից նախադպրոցական հաստատություններում 1:20 ֆինանսավորման կարգը։ Սա մեզ հնարավորություն է տալու պետական բյուջեից ֆինանսավորում հատկացնել որոշ խմբերի երեխաների համար, և արդեն 22 թվականի սեպտեմբերի 1-ից նախատեսված է, որ մենք կֆինանսավորենք կրթության և զարգացման առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող երեխաների նախադպրոցական կրթությունը։ Ավելի քան 1600 երեխաներ պլանավորում ենք, որ արդեն կդառնան այս ծրագրի շահառուներ։ Ունեցել ենք նաև մի շարք այլ ուղղություններ, որոնց շուրջ աշխատանք է արվել, ժամանակի սղության պատճառով դրանց չանդրադառնամ, բովանդակային բարեփոխումներին անդրադառնամ։ Շատ կարևոր աշխատանքներ են արվել այս ուղղությամբ, մասնավորապես մայիսին հաստատվեց նախադպրոցական կրթության չափորոշիչը, որը առաջին անգամ էր հաստատվում իբրև կառավարության որոշում, և դրանից հետո իրականացվել են նաև նախադպրոցական կրթական ծրագրերի մշակման աշխատանքները, որոնք նույնպես ավարտվել են և ծրագրերը հաստատվել են նախարարի հրամանով։ Հիմա մենք գտնվում ենք փորձարկման աշխատանքների պլանավորման գործընթացում, նախատեսում ենք, որ Երևանի և մարզերի 60 հաստատություններում ծրագրերը կփորձարկվեն, կլրամշակվեն և այնուհետև կներդրվեն։ Շատ կարևորում ենք ոլորտում վերապատրաստումների գործընթացի իրականացումը, և այստեղ էլ ունենք թե նոր կարգերի մշակում և թե նաև նախատեսված պլանավորված աշխատանքներ, ըստ որի արդեն եկող տարվանից կլինեն պարբերական վերապատրաստումներ պետական բյուջեի շրջանակներում նույն տրամաբանությամբ, ինչպես որ սա իրականացում է հանրակրթական դպրոցների ուսուցիչների համար։ Եվ իհարկե քննարկվում է ատեստավորման համակարգի ներդրման հարցը նախադպրոցական հաստատություններում, որը թույլ կտա գնալ նաև աշխատավարձային բարձրացման քաղաքականությանը։ Սրանք ներկայումս քննարկվում են։ Սահմանվել են նաև ոլորտի համար շատ կարևոր և միասնականություն ապահովող կարգեր, ինչպես օրինակ ընդունելության կարգն է նախադպրոցական հաստատություններում, և մենք այս քաղաքականությունը շարունակելու ենք։ Էական եմ համարում ևս երկու ուղղություն շեշտել, մեկը ներառականությունն է։ Գիտեք, որ նախադպրոցական կրթության մասին նոր օրենքով, որը հաստատվեց 2020 թվականի մայիսին, նախատեսված է, որ մինչև 2023 թվականի ավարտը բոլոր հաստատությունները պետք է անցնեն համընդհանուր ներառման։ Մենք այս ուղղությամբ էական աշխատանքներ ենք իրականացրել, մշակվել են անհրաժեշտ գործիքակազմերը, իրականացվել են վերապատրաստումներ և
Այս աշխատանքները շարունակելու ենք, նաև տմակների ֆինանսավորման կարգն է փոխվել, որպեսզի մենք կարողանանք ծառայություններ տրամադրել նաև նախադպրոցական հաստատություններին։ Եվ կարևոր վերջին ուղղությունը այս մասով կնշեմ, դա լիցենզավորման ոլորտում արված փոփոխություններն են, մասնավորապես մենք սահմանեցինք նախադպրոցական ծառայությունների լիցենզավորման պահանջը, որը օրենսդրական փոփոխությունների միջոցով ամրագրվեց։ Սա նշանակում է, որ տարաբնույթ զարգացման կենտրոնները, որոնք գտնվում էին ըստ էության որևէ կառույցի վերահսկողությունից դուրս, պետք է լիցենզավորվեն, և մենք այժմ այդ լիցենզավորման կարգերի մշակման գործընթացում ենք։ Անցնեմ հանրակրթության ոլորտին, և այստեղ մի քանի կարևոր էլի շեշտադրում անեմ։ Առաջինը ձեր թույլ տվությամբ կապիտալ բնույթի ծախսերին անդրադառնամ։ Գիտեք, որ կառավարության ծրագրով հստակ թիրախներ են սահմանված դպրոցաշինության բնագավառում, թե քանի դպրոց պետք է մենք ունենանք, որոնք կկառուցվեն, կհիմնանորոգվեն, կվերանորոգվեն։ Ասեմ, որ միայն 2021 թվականին կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության բյուջեով տարբեր ծրագրերի շրջանակներում կառուցման, հիմնանորոգման, վերանորոգման աշխատանքներում ընդգրկված է եղել շուրջ 88 դպրոց։ Ավելի քան 30 դպրոցի գույքային հագեցման աշխատանքներ են իրականացվել, և ես սրա մեջ նկատի չեմ ունենում լաբորատոր և համակարգչային հագեցվածության աշխատանքները։ Միայն համակարգչային հագեցվածության տեսանկյունից 2020 թվականի ընթացքում 305 հանրակրթական հաստատությունների, այդ թվում հեռավար դասընթացներ ապահովելու նպատակով, տրամադրվել են անհրաժեշտ համակարգչային սարքավորումներ։ 2021-ին, այսինքն այս տարի, 272 հաստատություններ են համակարգչային հագեցվածությամբ նույնպես համալրումներ ստացել, և մասնավորապես մենք շեշտադրել ենք պրոյեկտորների և դյուրակիր համակարգիչների խնդիրը, որոնք թույլ են տալիս կրթական գործընթացում տեխնոլոգիաները ճկուն և արդյունավետ օգտագործել։ Շատ կարևոր ուղղություն է բնագիտական լաբորատորիաների ստեղծումը, որը էլի կառավարության ծրագրի թիրախ է, և հնգամյա ժամկետում բոլոր դպրոցներում մենք պիտի ապահովենք լաբորատորիաների առկայություն։ Այս պահին 107 ավագ դպրոցների տրամադրվել են ընդհանուր առմամբ 335 լաբորատորիաներ բնագիտական ուղղություններով։ Ներկայումս ընթացքում է Ավուշի մարզի 80 դպրոցների համար լաբորատորիաների մատակարարումը, նոր չափորոշիչների փորձարկման ու ներդրման ընթարաջ։ Եվ հարկ եմ համարում նշել, որ բոլորովին վերջերս 1-2 շաբաթ առաջ կառավարությունը իր որոշմամբ հաստատեց Կապան խոշորացված համայնքում ևս 14 ինժեներական լաբորատորիաների ստեղծման հարցը, և այժմ դա նույնպես ընթացքում է։ Կարևոր փոփոխություններ են տեղի ունեցել հանրակրթության բովանդակության տեսանկյունից։ Այս տարի կառավարությունը հաստատել է հանրակրթության նոր պետական չափորոշիչը, որը հիմնված է կարողունակությունների վրա կամ կոմպետենցիաների։ Սա նշանակում է, որ մենք գիտելիքից անցում ենք արել դեպի գիտելիք, արժեք, հմտություն, դիրքորոշում, համակարգը, դրանով սահմանելով մեր պահանջը դպրոցից, որ երեխային բավարար չէ միայն գիտելիք տալ, և մենք պետք է կարողանանք նաև կիրառական դարձնել այդ գիտելիքը, և մենք կարևոր պատասխանատվություն ենք կրում նաև արժեքների և դիրքորոշումների դաստիարակության համար։ Եվ պետք է ասեմ, որ նաև չափորոշչի հաստատումից հետո մենք անցում ենք արել առարկայական ծրագրերի և չափորոշիչների հաստատմանը, որոնք ապրիլին հաստատվել են։ Դրանից հետո տեղի է ունեցել մեծածավալ աշխատանք ուսումնական նյութերի մշակման մասով, Տավուշի մարզի բոլոր ուրեմն դպրոցների 2-րդ, 5-րդ, 7-րդ և 10-րդ դասարանների ուսուցիչների, ինչպես նաև վարչական աշխատակազմի վերապատրաստումների մասով, և սեպտեմբերից Տավուշի մարզում սկսվել է փորձարկումը նոր չափորոշիչների։